Բարև ձեզ սիրելի հայեր, ուրեմն ուզում եմ ներկայացնել ինչու չպետք է ընտրել Նիկոլին, որովհետև ինքը ստախոս է, ես բնավորությունն եմ, երբ որ մեկը ինձ մի անգամ խաբում է, էլ իր այդ բիզնես չեմ անում, ոչ մի գործ, Նիկոլը բազմիցս անգամ խաբել է հայերին, սկզբից երբ որ իրան ընտրեցին, մենք բոլորս էլ ոգևորված էինք հեղափոխության համար, բայց երբ որ սկսեց ստել, արդեն պարզ երևում է, մենք խոտ չենք ուտում, հաց ուտող ժողովուրդը չի կարա ստախոսին նորից իրա վրա իշխան կարգի։ Այստեղ մենք Ամերիկայից մի շատ փոքր համայնք ենք այստեղ Սակրամենտոյում, 7-8 տեղ բաժանված, մեր մի փոքր խմբով $80,000 հավաքեցինք, ուղարկեցինք։ Ուր գնաց այդ փողը, գնաց իրանց պարգևավճարներ, ինչքան ապրանք ուղարկեցինք, ժողովրդին ինչքան ապրանքներ ուղարկեց, տեսեք, Ռոստովից ուղարկել են 3000 հատ բրանյոնի ժիլետ, հունիսի 2-ին նոր մաքսազերծել են, ինչ է դա նշանակում, եթե պատերազմի ժամանակ 3000 հատ բրանյոնի ժիլետը մեր տղաների հաքը լիներ, 3000 հոգուց քանիսը կփրկվեր, կեսից ավելին երևի, ու ով է սրա պատասխանատուն, ինչ որ կատարվում է առանց վարչապետի իմացողության չի կատարվում, որ ասում է ինքը տեղյակ չի, ոնց թե տեղյակ չի, իսկ եթե տեղյակ չի ինչի է վարչապետ, շատ վատ է, որ այդ վարչապետ ունենք, որ տեղյակ չի, ու հիմա այդ վարչապետին, որ հիմա վարչապետ էլ չի պաշտոնակատարը, դուք նորից պետք է ընտրեք իրան, ինչ է նշանակում, երբ որ դիրքերից զորքը իջացնում է, զինաթափում է, և զենք չի տալիս գյուղացիներին, թուրքը ներս է մտնում և գյուղացու ունեցվածքը անասունները տանում է, հողերը գրավում է, ով է սրա պատասխանատուն, ժողովուրդ, նույժելի այդ աստիճանի կույր ու կարճատես եք դուք, որ դուք նորից պետք է Նիկոլ ընտրեք, ես ինչ եք անում, ես ինչ աստիճանի միամիտ ասեմ, թե չգիտեմ ինչ անուն կպցնեմ սրան, ես ինչ ժողովուրդ դառավ ես հայ ժողովուրդը, ծափ են տալի, այստեղ Ամերիկայից էլ հլը մարդիկ կան, հլը գովում են ընտրան ու ուզում են, որ ինքը ընտրվի, ինքը խոսք տվեց, որ կոնստիտուցիան պետք է փոխի, որ մենք այստեղ Ամերիկայից հնարավորություն պետք է ունենանք ընտրելու, ամեն բան արեցին, որպեսզի ժողովրդին վռնդեին երկրից, այն շնորհքով ժողովրդին, ովքեր որ կարող էին մի բան անեին, արարեին, ովքեր որ շատից քչից շնորհքով էին, վարիանտը չկորցրեցին, փախան երկրից, ես ինքս էլ փախել եմ սովետական միության ժամանակ, կոմունիստների ժամանակ եմ փախել, բայց մեր ուշք ու միտքը Հայաստանն է, ուզում ենք օգնած լինենք, բայց ինչով կարանք օգնենք, երբ որ դուք ինքներդ ձեզ չեք օգնում, ժողովրդին հարց են տալի, ում կընտրեք, ասում են Նիկոլին, ասես մարդ ցնդվում է, նույժելի այդքան այդ ժողովուրդը անգրագետ է, ես ես ասեմ ժողովուրդ, Հայաստանի ընտրությունները կախված է մի 4-5-6 մարդուց, թե ովքեր այդ 5-6 հոգին, ոտքները որ կողմ, որ նժարին դրեցին, այդ նժարը հաղթելու է, այդ նժարը իջնելու է ու ծանրանալու է ու հաղթելու է, այդ 5-6 հոգին ունեն մոտավորապես 100,000 ժողովուրդ իրանց հետևից, ըտեի այդ խափնված անգրագետ մարդիկ, որ ճիշտ հավատացյալներին կոչում են աղանդավորներ, եթե այդ ճիշտ հավատացյալները, որ Աստվածաշունչ են կարդում ու հավատում են, եթե դրանք աղանդավոր են, ուրեմն ամբողջ աշխարհի հավատացյալներն են աղանդավոր։ Այդ մարդկանց հովիվները, հիշում եմ այդ հովիվներից մեկի հետ խոսացի, այն ժամանակ, որ այդ հոմոսեքսուալիստների մասին այդտեղ մեծ ու այդտեղ ազատ թույլ էին տալի, բան ասում էր, մի օր ասեց, եթե հանգարց շարունակեն 60,000 մարդ եմ հանելու փողոց, 60,000, եթե մենակ ինքը կարար 60,000 մարդ հաներ,
Իրա նման մի քանի եղբայրներ էլ կան այդտեղ, որ կարող են երևի մի 50-60 հազար էլ իրանք անեն։ Մոտ 100,000 մարդ, ասենք 100,000 հավատացյալ կա այդտեղ, տարբեր եկեղեցիներում։ Ու քանի տոկոսն է այդ ժողովրդից գնում ընտրության։ Ասում են մենք քաղաքականությունով չենք զբաղվում։ Հասկացեք, Աստվածաշունչը սկզբից մինչև վերջ քաղաքականությունն է։ Բոլոր մարգարեներն ու թագավորները քաղաքականությունով են զբաղվել։ Այս գիտությունը, այս խավար գիտությունը եկել է ռուսներից, ռուսական այն կոմունիստական ժամանակներից, որ հավատացյալ իրավունք ունի քաղաքականությանը մասնակցի ու այդպես գնում է, ու այս ժողովուրդը, այս հավատացյալ հովիվները չեն ուզում ընտրություններին մասնակցեն։ Հասկացեք, դուք ձեր չմասնակցելով ընտրելու եք չարին։ Ով որ ընտրվավ, եթե դուք չմասնակցեք, դուք ձեր չմասնակցելով այդ մարդուն եք ընտրել։ Ամերիկան ինչու է այսքան ուժեղ, որովհետև այստեղի հավատացյալները գնում են ու ընտրում են։ Այսինքն, բացի հայերից ոմանցից, որ այստեղ էլ կան հայեր հավատացյալներ, իբր թե հավատացյալ են, բայց չեն գնում։ Ասում են, մենք Հիսուսին ենք ընտրել։ Այն օրը մեկն էլ մի հատ կնոջ էլ հարց են տալի, ասում է ես Հիսուսին եմ ընտրել։ Այ թշվառ։ Նախ դու Հիսուսին չես ընտրել, Հիսուսն է քեզ ընտրել։ Երկրորդ, Հիսուսի անունը բալետի վրա չկա։ Հիսուսն ինքն է ասում, որ երկիրը տվել եմ մարդկանց, երկինքը իմն է, երկիրը տվել է մեզ։ Եվ մեզ իշխանություն է տվել երկրի վրա գործելու, մեզ է իշխանություն տրված։ Ինքը երբ որ Սատանայի ձեռից վերցրեց այդ իշխանությունը խաչի վրա, որ կորցրել էր Ադամը, ինքը վերցրեց եւ ասեց. ամեն իշխանություն ինձ ա տրված երկնքում եւ երկրի վրա, ահա ձեզ եմ տալի, գնացեք, մեռելներին հարություն տվեք, հիվանդներին դևերին հանեք, հիվանդներին բժշկեք, ու բազում հրաշքներ պիտի անեք իմ անունով, որովհետեւ ես գնում եմ հոր մոտ։ Ձեզ ա տրված իշխանություն, այսինքն մենք հիմա այդ իշխանությունը վերցրել տվել ենք անհավատ ժողովրդին։ Այսինքն սատանային հետ ենք տվել իրան, որ անհավատ ժողովուրդը մեր համար գնա եւ որոշում կայացնի։ Այդ անգրագետ անհավատ ժողովուրդը, որ այսօր Փաշինյան են ծափ տալի։ Չեմ հասկանում, սենց ուղակի այնքան վրդոված ու հիասթափված եմ։ 92 թվից մինչև 2018 թիվը 26 տարի չէ եղել Հայաստանում։ 18 թվից հետո եկա հատուկ աղոթելու համար։ Երկրի համար աղոթեցի մոտ 20-21 օր ու հետ եկա։ Սովորել էի, թե ինչպես կոտրել անեծքը, սովորել էի, թե ինչպես երկիրը օրհնել, ու այդպես եկա աղոթեցի, իմ աղոթքի ընթացքում մի քանի այն մեծ ձկներից բռնվեցին, եւ Աստված ապացուցում էր, որ աղոթքդ ազդում է։ Այդ մեծ կաշառակեր հանցագործներից բռնվեցին։ Մի խոսքով, հիմա եթե սենց գնաց, եթե նորից նույն մարդկանց ընտրեցիք, 30 տարի սպասել էինք, որ երկիրը լավանա, որ կարանանք հետ գանք։ Եթե սենց գնաց, մի 30 տարի էլ որ սպասենք, շատերս չենք լինի, 30 տարին մի կյանքը հասկացեք, մի արեք նույն բանը եւ ուրիշ ռեզուլտատ սպասեք, ուրիշ արդյունք չի լինելու, ինչ որ ցանեք էտեք հնձելու։ Մի ընտրեք նույն մարդկանց, ոչ իներին, ոչ ներկաներին։ Ընդհանրապես კი չեն ուզում մյուս ուժերի անունները տալ։ Ես կոպիտ թվեր եմ ասում։ Ենթադրենք, ես անցած հաղորդման ժամանակ ասացի, որ Հայաստանը բաժանված է երկու մասի՝ ռուսամետներ եւ ամերիկամետներ, արևելամետներ։ Ենթադրենք ռուսամետները 40% են, արևմտամետները 60%։ Ռուսամետները մոտավորապես մի քանի ուժեր են՝ Փաշինյան, Քոչարյան, Սարգսյան, այդ պատիվ չունեմ, թե ունեմ, այնտեղ մի քանի հոգի էլ։ Իսկ ամերիկամետները, արևմտամետները ավելի շատ են, 60%, բայց ավելի շատ թիմերի վրա են բաժանված։ Էս ինչ խաղ խաղաց Կրեմլը։ Էս ինչ արեցիք, այ ժողովուրդ, հիմա ես զարմանում եմ ու վրդովում եմ։ Օրինակ Տիգրան Խզմալյան, ինչու բաժանվեցիր։
ԱԺԲ-ից։ Ինչն էր պատճառը, ինչու այդ բանն արեցիր։ Եթե դու հիմա հետ չգնես ու քո ժողովրդին չասես ԱԺԲ-ին ընտրեն ու դու չկանգնես ԱԺԲ-ի կողքը, նշանակում է դու աթոռի համար էիր կռվում, որովհետև ԱԺԲ-ն այսօր ավելի ուժեղ թիմ է ազգային ժողովրդական բևեռը, քան թե դու։ Ազգային ժողովրդական բևեռից ամբողջ Սփյուռքն է կանգնած, քան թե քո հետևից։ Կամ Արամ Սարգսյանը, դու էլ ես Ամերիկա մետ, բայց դու գիտես, որ քեզի ընտրող չի լինելու, դու չես հաղթելու, ինչու չես աջակցում։ Կամ Հայրիկյանը, բոլորդ էլ արևմտամետ եք, ինչու չեք աջակցում։ Դուք հասկանում եք ինչ եք անում, դուք ինքներդ ձեր տունը քանդում եք։ Եթե սենց շարունակեցիք, եթե դուք ես վերջի ես մի քանի օրվա մեջ իրար հետ չհամաձայնվեցիք, մի հայտարարի չեկաք ու իրար հետ ԱԺԲ-ի կողքը չկանգնաք, ազգային ժողովրդական բևեռի կողքը չկանգնեցիք, չգիտեմ ոնց է լինելու։ Եթե Ռոբը եկավ, նույն բանն է լինելու։ Կարող է մի քիչ լավ լինի։ 1000 անգամ Փաշինյանից լավ կլինի, դա հարց չի։ Նիկոլը ուղղակի he is a disaster։ Ինքը անտանելի է, ինքը զինվորին զինաթափ անում, իջացնում ու հրամանատալի չկրակել, մտնում է թուրքը մեր սահմանները, մեր գյուղացիների անասուններն է տանում, ծեծում է, գերի է վերցնում ու ինքը հələ ուզում է ընտրվի ու ժողովուրդ դուք իրան պետք է ընտրեք։ Դուք ինչ աստիճանի լեզուս չի պատտվում ասեմ, բայց մի հատ պատմություն կա, այսպիսի մի պատմություն է, ասում են 15 թվականին Եղեռնի ժամանակ, երբ որ թուրքերը ահագին հայ աղջիկներ էին տարել եւ պահել էին եւ այդ աղջիկներին հղիացրել ու հետ էին ուղարկել։ Իրանք գիտեին, որ իրանց DNA-ը DNT-ն հետ ուղարկեն մյուս ազգի մեջ, նրանց արունը քաշելու է։ Եվ այդ մարդիկ այդ կանայք եկան, նրանց վրա դաջվածքներ էին արել, թաթուներ։ Եվ իրանք ծննդաբերեցին այդ երեխեքին։ Եվ այդ երեխեքը թուրքի արուն կրելով իրանց մեջ մեծացան։ Ես հաստատ համոզված եմ, նրանք ովքեր որ այսօր Նիկոլի հետևից են կանգնած, որտեվ Նիկոլը ինքը թուրքի հպատակ ոնց որ լինի։ Այսպիսի բաներ չեն անում առանց ծախվելու, ինքը անպայման ծախված է։ Ինքը անպայման այդ 5 միլիարդը վերցրել է։ Ուրիշ բացատրություն չկա սրան։ Ուրիշ բացատրություն տվեք ինձ, ինչի է սենց, որովհետև ինքը չի սիրում հայերին, ինքը որ ասում է սիրում եմ, նշանակում է չի սիրում։ Հիմա էլ սկսել է Աստծո խոսքով խոսալ։ Ամբարիշտի մար Աստված ասում է ամբարիշտ, քեզի համար ինչ, որ իմ անունը բերանդ ես վերցնում։ Այս ստախոս ամբարիշտ, արկագոլիկ։ Հիմա այլ Աստծո խոսքով ես ուզում ժողովրդին խաբես։ Ժողովուրդ, ուշքի եկեք, կանգնեք ազգային ժողովրդական բևեռի կողքը։ Եթե բոլոր այս արևմտամետները, այդ 60%-ը կանգնի ազգային ժողովրդական բևեռի կողքը, մենք անպայման հաղթելու ենք եւ թերևս ոչ թե թերևս ես համոզված եմ, եթե ազգային ժողովրդական բևեռը հաղթեց, Հայրիկյան, դու էլ ինքդ էլ պաշտոն կստանաս, Խզմալյան, դու էլ ինքդ էլ պաշտոն կստանաս եւ սահմանադրությունը, այդ սահմանադրությունը Պարույր Հայրիկյան, որ դու գրել ես, էդի կանցնի։ Եվ երկիրը կծաղկի, բայց եթե դուք այսօր ամենքդ բաժան եղաք եւ մսխեցիք այդ փոշիացրեցիք այդ ձայները, հավանական է կամ Նիկոլը կամ Ռոբը կրելու են։ Եվ ինչ կլինի երկրի վիճակը։ Նորից հին տաշտակ, ոչ թե հին տաշտակ, ավելի հին տաշտակ։ Մեր ժողովրդի փրկության միակ այդ բանալին, որպեսզի հիմա այս ժամանակ մենք միաբանվենք եւ միաբանվենք ազգային ուժերի շուրջը, ոչ թե թրքա ռուսահպատակ ուժերի շուրջը։ Միաբանվեք, միաբանությունը հաղթություն կբերի։ Եթե չմիաբանվեցիք, լավ չի լինի։ Եվ այն հովիվները, որոնք որ լսել են այն մարգարեությունները եւ աղոթում են, որ այդ մարգարեությունները կատարվի,
որ մարգարեություն կա, որ մեր արևմտյան Հայաստանի հողերն էլ մեզ պետք է վերադարձնեն։ Հայաստանը պետք է մեծանա։ Եթե իրանք լսում են այդ մարգարեությունները, հավատում են, ես հավատում եմ։ Բայց եթե իրանք ընտրություններին չեն մասնակցելու, դժվար թե իրանց օրոք կատարվի։ Ինձ թվում է կկատարվի, էլի կկատարվի, բայց ոչ թե մեր օրերում։ Եթե ուզում եք, որ այդ մարգարեությունները կատարվի, ուրեմն գնացեք ձայն տվեք ազգային ժողովրդական բևեռին, ընտրեք։ Եթե դուք չընտրեք, դուք Աստծո եւ ազգի դեմ մեղք գործած կլնեք։ Աստված երկիրը տվել է մարդուն եւ Աստված այդ գործերը որ անի, մարդու միջոցով անելու։ Ինքը չի գալու բալդ բաքսերը այդ թերթիկները որ գցում են, ինքը չի գալու մախինացիա անի եւ այդ բաները ավելացնի։ Այստեղ օրինակ հավատացյալները ընտրում են Թրամփը 16 թվին որ հաղթեց, ինքը պարտվում էր, բայց 16 թվին որ հաղթեց, շատ մարգարեություններ կար, որ ինքը հաղթելու է։ Վերջի 1 ժամվա ընթացքում ժամը 8-ին փակվում էր, 8-ին թե 7-ին փակվում էր բալդ բաքսերը։ Այդ 1 ժամվա ընթացքում հավատացյալներից շատերը հելան ու գնացին ընտրեցին։ Այստեղ էլ կան որ չեն ընտրում։ Գնացին այդ մարդիկ ընտրեցին եւ 0.08%-ով 0.08% այդ հավատացյալների, եթե դրանք չգնային չընտրեին, Թրամփը պարտվելու էր։ Նույն վիճակն է հիմա, մի քանի օր է մնացել, ժողովուրդ, հավատացյալներ, իմ սիրելի եղբայրներ, որ շատերդ ասում եք մենք քաղաքականությունով չենք զբաղվում։ Եթե չզբաղվեք քաղաքականությունը, ձեզանով կզբաղվի, ձեր երեխեքին կտանի, նորից կզոհի, ու այդ դրանց արունը ձեր վզին ալնելու։ Այսօր դուք հնարավորություն ունեք։ Հնարավորությունը մի կորցրեք։ Կորցրած պատեհությունը ամենավատ բանն է, երբ որ պատեհությունը կորցնում ես։ 3 բան կա, որ հետ չես կարա բերես։ Ասված խոսք, ուղարկված նետ եւ կորցրած պատեհություն։ Այս պատեհությունը մի կորցրեք, այս վարիանտը մի կորցրեք։ Ժողովուրդ, համախմբվեք, գնացեք ընտրեք, բայց ընտրեք այն ուժին, ով որ մեծ է։ Հիմա ամենամեծ ուժը արևմտամետ ազգային ժողովրդական բևեռն է։ Խնդրում եմ, այսինքն չեմ էլ խնդրում։ Կոչ եմ անում։ Ինձ համար ինչ կա, հասկացեք, ես Ամերիկայում եմ ապրում, կայացած եմ, իմ համար ինչ, բայց իմ ուշքի միտքը Հայաստանն է, ես ձեր համար եմ ասում, ժողովուրդ, ձեր երկիրն եք կորցնում։ Այսօր երկիր ենք կորցնում, նայում ենք տեսնում ենք հավատացյալների մեկը մի հատ ընտրությունների մասին չի խոսում, հելնում են ծաղրածուների շորերով գնացել են երեխեքին եք զվարճացնում, բանանում։ Ամեն ինչին ժամանակ կա, հիմա ժամանակն է ընտրությունների, գնացեք ընտրեք ու համախմբեք բոլորին։ Տես ասեցի Սակրամենտոյում 7-8 մասի էին բաժանվել, հավատացյալները 7-8 մասի։ Ես արեստով դերձակ եմ, մի հատ խոսք ունենք, ասում են ով որ մկրատ է վերցնում ձեռքը, իրան հրճակում է դերձակ։ Ստեղ էլ ով որ Աստվածաշունչ է վեկալում ձեռքը, մի քիչ սովորել է, ես հովիվ եմ, հետո իր համար եկեղեցի է բացում, էլ չի ասում միաբանվենք։ Տեսեք, մեր մի փոքր խմբով 80,000 փող հավաքեցինք, $, որպեսզի պատերազմին կարողանայինք օգնեինք։ Ես իմ ամբողջ խանութը հանեցի, դրեցի այդ զոհասեղանին, ասեցի մոտ 100,000-ի ապրանք, ասեցի ժողովուրդ, եկեք, ձրի եմ տալի, եկեք, ինչ ուզում եք վերցրեք ձրի, մենակ այդ բաքսի մեջ գցեք ինչ որ ուզում եք, ինչքան որ ուզում եք։ Էլի մարդիկ եկան հավաքվեց։ Բայց ընդամենը 6 հոգի եկավ։ Ընդամենը 6 հոգի։ Դուք պատկերացնում եք բաժան եղած։ Եթե մի փոքր խումբը կարացավ 80,000 հավաքել, բայց եթե հավաքված լինեին բոլոր իրար հետ ինչքան կուղարկեին, ճիշտ է, մնացածը փոքր ուղարկեցին, մեր երեխեքը հելնում էին փողոցներում, խաշմերուկներում կանգնում էին վեդրոներով, ողորմություն էին հավաքում, որ այսօր փաշողլին տաներու պարգևավճար վճարեր, ապրանքները եկել է լցվել են համալիրի պատվալը ու չեն մաքսազերծում, կամ էլ ինչ մաքսազերծել, էդի զինվորի համար է եկել, ու դուք ամսի 2-ին նոր, հունիսի 2-ին նոր մաքսազերծում եք այդ բրանյոնի ժիլետները, որ ինչքան մարդկանց կյանք կփրկեր, դրա պատասխանը քո վզին է, դրանց այդ երեխեքի արյունը քո վզին է, Նիկոլ, դու պատասխան ես տալու դրա համար։ Ինչ էլ անուն է դրած, Նիկոլ։ Աստվածաշնչում հայտնության 2-րդ 6-րդ խոսքում տեսեք ինչ ասում։ Արդ այս արա, որպիսի ատես Նիկոլայականների գործերը, որին ատում եմ ես։ Ինչ էլ անունով վարչապետ եք դրել։ Ես կոչ եմ անում, չեմ խնդրում։ Ընտրեք ազգային ժողովրդական բևեռին։ Նոր նայում եմ
Հայկ Գասպարյան Վահե Գասպարյանին ախր ասում եմ այս մարդու դեմքը ծանոթ է։ Դու մի ասա։ Իսկը նժդեն ընդ է դրած։ Եթե Վահե Գասպարյանի նժդեի շորերը հանեք կանգնացնեք բեմի վրա, ոնց որ նժդեն ընդեղ կանգնած լինի, թե իր գաղափարախոսությունով, թե տեսքով։ Ժողովուրդ զարթնեք, ընտրեք մարդ, որ իսկական մարդ է։ Համել բժիշկ է։ Այն օրը կետ առ կետ բացատրում է Նոյան տապան հաղորդմանը, կամ Պետրոսին են բացատրումը, թե ինչպես կարելի է հաղթել։ Կետ առ կետ։ Ես հաստատ համոզված եմ 94 թվին Լևոն Տեր-Պետրոսյանին էլ էին լավ կաշառել Կրեմլից, որ ինքը չհամաձայնվավ հռչակեր Հայաստանը առաջի Հայաստանի իրավահաջորդը։ Բանալին, ամբողջ բանալին դրա մեջ է։ Եթե իրավահաջորդը հռչակեք, ոչ մի դատարան չի կարա ձեզի մերժի։ Աշխարհի բոլոր դատարանները հռչակելու են, որ դա մեր հողերն է։ Եվ եթե հետ չտվեցին, սանկցիաներ են կիրառելու։ Ինչու է Թուրքիան այսքան ամեն բան անում, որպեսզի այս Նիկոլը իրանց ուզածով ստորագրի, եթե հանկարծ իրանց ուզածով ստորագրեց եւ ճանաչեց Ադրբեջանի ու Թուրքիայի հողերը, պատկերացնեք ինչքան դժվար կլինի մեր համար հետ գնալու։ Էլ մեր կարող է մեր կյանքի այս մնացած օրերում, մեր կյանքի ընթացքում էլ չկարանանք տեսնենք ազատ հայրենիք, ազատ Հայաստան։ Մենք էլ ենք շատ ուզում, որ հետ կարանանք գանք, մի լումա բերենք, դնենք, ներդրում անենք, մի բան անտեղ առնենք, անշարժ գույք առնենք։ Բայց ո՞նց անենք, եթե նույն մարդկանց ընտրեցիք, այն խեղճ Քիրքիրյանին խափեց գցեց ռոբը, քանի 100 միլիոն դոլար։ Կամ Նիկոլը, այս եղած ապրանքները, որ եկավ համալիրի պահեստում մնում է լիստեյումով ծախում է, ձեր կարծիքով որ ծախում են իրան փայ չի հասնում, ինքը տեղյակ չի, ելով ներդրում կանի, ես խոստացել եմ, եթե հանգարց Նիկոլ կամ Քոչարյան ընտրեցիք, մի սենթի օգուտ չեմ տալու էլ Հայաստանին, ես ես 30 տարուց ավել է այստեղ եմ, ես շատ օգուտ եմ տվել Հայաստանին, իմ ժողովրդին, բայց նրանց հետո էլ չեմ անի, ու իմ նման շատերը կան, կանենք անհատական մարդկանց, բայց էլ Հայաստանին ոչ մի դրամ, ոչ մի օգնություն չենք տա, եթե ուզում եք մենք օգնենք Հայաստանին, ընտրեք ազգային ժողովրդական բևեռին, որտեղ ազգային ժողովրդական բևեռը համար 25-ը խոսք ա տվել, որպիսի մեր իրավունքները վերականգնի, որ մենք կարողանանք ընտրություններին մասնակցել։ Խոսք ա տվել, որ կոնստիտուցիան փոխվի։ Խոսք ա տվել, որ ժամանակավոր կառավարություն պետք է ստեղծվի։ Եվ իմացեք, կոնստիտուցիան փոխվելու ժամանակ ամենակարևոր բանը պետք է կատարվի, ամենակարևորը։ Դրոշը պետք է փոխվի։ Հիմնը պետք է փոխվի։ Ամենակարևոր բանը դրոշը, հիմնը եւ գերբը։ Տեսեք մեր գերբի վրա, այդ վահանի վրա էլ ինչքան գազանասես նկարել են, այդ անասուններին, գազաններին նկարել են։ Հասկացեք, եթե այդ դինաստիաները ժամանակին իրանց սիմվոլները ուժեղ լինեին, իրանք մինչև օրս մնացած կլինեին, այդ սիմվոլներով իրանք առաջ չեն գնացել։ Հիմա այդ սիմվոլները բերել եք դրել եք մեր գերբի վրա, ժողովուրդն էլ ոնց որ գազանացած լինի, իրար դեմ է դուս եկել, ոնց որ վահանի վրա է այդ գազանները պատկերված, ժողովուրդն էլ այտենց գազանացած հիմա իրար չեն էլ կարող հասկանան։ Կամ այդ օրինջ քալերը, օրինջ գույնը, նարնջագույնը, դա գիտեք որ դա գեերի գույնն է։ Նայում ես դրոշին ոնց որ հոմոսեքսուալիստների դրոշին նայես։ Վերջացրեք նորմալ դրոշ ընտրեք։ Հələ նայեք Իսրայելի դրոշը։ 48 թվին պետություն հռչակեցին իրանց դրոշը շատ մեծ կապ ունի։ Այս աշխարհը կառավարվում է սիմվոլներով։ Ու դուք տեսեք իրանց դրոշը սպիտակ կապուտ։ Ու ինչ ուժեղ պետություն դառան։ Երևի մեր
1/3 մասն է Հայաստանի 1/3 մասի չափ տերիտորիա 330 միլիարդ դոլարի էկոնոմիկա ունի։ Քանի միլիարդ դոլար է Հայաստանը։ Կամ մեր այդ գերբը փոխեք էդի, մինչև էդի չփոխեք, նորմալ գերբ չընտրեք, չդնեք, նորմալ դրոշ ու հիմ չունենաք, մի բարի օրի չեք հասնելու։ Հիմնը երկեցնում են մեր զինվորներին, որ մեռնեմ, ու այդ երկելով ուղարկում են պատերազմ։ Իսկ դու գիտեք ինչը որ երկելով եք ասում, շուտ է կատարվում։ Ինչու մեր ապու պապերը, մեր նախնիները աղոթքը երկերով են ասել, որովհետև երբ որ աղոթքը երկով ես ասում, կատարվում է, շուտ է կատարվում, ավելի շուտ է կատարվում, քան թե հենց այնպես աղոթելը։ Շատ բան պետք է փոխվի, բայց հիմա ամենակարևոր բանը, որ ժողովուրդ միաբանվեք, դուրս վռնդեք, դուրս շպրտեք ռուսամետ թուրքամետներին եւ ընտրեք ազգային ժողովրդական բևեռին։ Միաբանվեք։ Միակ հաղթությունը դրա մեջ է, միաբանվեք ազգային ժողովրդական բևեռի կողքը։ Եվ այն հովիվները, եթե չմիաբանեք ձեր ժողովրդին ու չգնաք ընտրությունների, զանգեք։ Հիմա սոցիալ մեդիան այնքան ուժեղ է, որ մի երկու օրվա մեջ դուք կարաք ժողովրդին մոբիլիզացնեք, 100,000-ից ավել ժողովուրդ հավաքեք ու այդ բոլորին ուղարկեք ազգային ժողովրդական բևեռին ընտրելու։ Եվ մենք կհաղթենք։ Ունեմ վատ լուր եւ լավ լուր։ Սկզբից վատն ասեմ։ Դուք չար անիրավ մարդիկ, Նիկոլ, քեզ է վերաբերվում։ Այդ որ Աստծո խոսքը բերան պես առնում ու ժողովրդին խափում ես, գիտես փրկվելու ես։ Ասեմ քեզի նորություն, վատ նորություն, որ դժոխք ես է տալու ու հավիտյանս հավիտենից վառվելու ես։ Հիմա ասեմ լավ լուրը։ Եթե դարձի գաս ապաշխարես, չես գնալ դժոխք։ Դժոխք չգնալու միակ ճանապարհը ապաշխարել եւ մեղքերի թողություն ստանալ։ Ովքեր որ մեղքերի թողություն չստացան, դժոխք են գնալու։ Դուք չեք էլ պատկերացնում, թե դժոխքը ինչ վայր է։ YouTube-ի էրայում ենք ապրում։ Բացեք YouTube-ը, լիքը մարդիկ մահացել են, հետո հետ են եկել։ Ոման գնացել են դժոխք, ոման գնացել են դրախտ, հետո հետ են եկել պատմում են։ Ես մի հատ պատմություն ասեմ, ես ուզում եմ մի քիչ ահուսարսափ ձեր մեջ լցվի։ Սրանք իրական պատմություններ են։ Եթե type անեք YouTube-ում 23 minutes in hell, 23 րոպե դժոխքում, պետք է անգլերեն type անեք։ Այս մարդը ինքը real estate, ինքը անշարժ գույք վաճառող մարդ է ալնում, լավ աշխատավարձ, տարեկան $500,000 աշխատավարձ է ստանում։ Մի օր գիշերը ժամը 2-ի կողմերը մահանում է 23 րոպե եւ հայտնվում է դժոխքում։ Ու ասում ախր Տեր Աստված, ես հավատացյալ մարդ եմ, ինչի հայտնվեցի դժոխքում։ Ինչ գործ ունեմ ես տեղ, ես պետք է չգայի։ Բայց ինքը հայտնվում է դժոխքում, ասում է մոտավորապես 5 մետրանոց, ասում է գազան դևը, ասում է, ասենց ձեռքով, ասում է, ասենց որ չբռնեց ինձ, ասում է, այս եղունգները, ասում է, խրվավ մեջս, ասում է, ասենց ոնց որ ես ասում եմ, մի հատ փոքրիկ կուկլա ալնեի, ասում է, ասենց վերցրեց ու ասում է, ասենց ծեփեց պատին, ասում է, ամբողջ ոսկորներս ոնց որ ջարդվեին։ Ինչ ահավոր ցավերի մեջ է, ասում է, ինչ ես անում, ասում է, խնդում էր վերես, ասում էր, էսի հələ քո առաջի օրն է, ասենց հավիտյանս հավիտենից պետք է տառապես տեղ, ասում է, օդ չկար շնչելու, սենց էինք շնչում։ Օդ չկար։ Եվ ասում է աշխարհի բոլոր կանալիզացիաների եթե գումարենք իրար, ասում է այդ հոտը, ընդեի հոտը, այդ աշխարհի բոլոր այդ կանալիզացիաների այդ կեղտա ջրի ասում է հոտից մի քանի հազար անգամ ավել էր։ Ու ասում է բոլոր այն մարդիկ, ովքեր որ տառապում էին, ասում է տարբեր խցերում էին, առանձին, ու ասում է այդպես հավիտյան պետք է տառապեին։ Ասում է ինչի Աստված ինձ թույլ տվեց, որ ես հայտնվեմ դժոխքում, ասում է, որպեսզի ես իմ կաշվի վրա, ես իմ մաշկի, իմ անձից վրա զգայի այդ տառապանքը եւ այդ անհուսությունը, որ ոնց, այստեղ պիտի մնամ հավիտյանս հավիտենից։ Եվ ասում է 23 րոպե հետո ասում է Տեր ինձ հետ բերեց։ Հետ բերեց եւ ասեց. հիմա քեզ էսի ցույց տվեցի,
Հիսուսը ասма հետ բերեց եւ ասաց. «Էսի քեզ ցույց տվեցի, որ գնաս ամբողջ աշխարհը քարոզես, որ դժոխք իրական վայրը»։ Իրա նման օրինակ Mary Kay Baxter-ը 30 օր ամեն գիշեր ասма իրիկունի ժամը 2-ին գալիս էր Հիսուսը, ձեռքիցս բռնում էր, տանում էր դժոխքը ցույց էր տալի ասма 3 ժամով 30 օր ասма ցույց տվեց։ Եվ հետո 10 օր ասма տարավ երկինքը ցույց տվեց։ Եվ մի մարդ էլ կա, որ 90 րոպե մահացած է եղել։ Իրա փոքր ավտոյով ճակատի խփում են 18 անիվանի այդ ֆուրին ու տեղում մահանում է, տեղում վարքյանական մահանում ասма, վարքյանական հայտնվեցի երկնքում։ Ու ասма Հիսուսին տեսա։ Եվ ասма իմ տատիկից տեսա։ Տատս ասма ինձ դիմավորեց։ Եվ ինձ խնդրեց, ասեց, երբ որ հետ գնաս, դու ասма այստեղ ժամանակավոր ես, դու հետ պետքա գնաս։ Քեզի Տերը բերել ասма ցույց տա այստեղի կյանքը, ասма շատ քիչ բաներ ցույց տվեց, բայց ասма ուղակի աննման էր, ասма մաքուր թափանցիկ ոսկու վրա էինք։ Այդ քաղաքը մաքուր թափանցիկ ոսկի։ Եվ տատս ասма ինձ ասեց, դու հետ պետքա գնաս, բայց գնա ու ամեն բան արա, որ մեր ընտանիքից ոչ մեկ չկորչի։ Որտեվ այնտեղ երկնքում շատ են ուրախանում, երբ որ մեզանից մեկը մտնում է երկինք, մտնում է դրախտ։ Ինչքան որ ուրախանում են, այդքան էլ տխրում են, որ երբ որ իմանում են, որտեվ իրանք ամեն բան իմանում են, որ իրանց ընտանիքից մեկը գնաց դժոխք։ Ու դուք ժողովրդին հիմա այսօր խաբելով, դուք դժոխքի ճանապարհին եք։ Աղանդավորներ, այդտեղ Գարեգին բայի աղանդավորներ, ձեզ ավերաբերում խոսքս, ոչ թե այն ճշմարիտ հավատացյալներին, որ Աստվածաշունչ են կարդում, Աստված են պաշտում, դրանց են աղանդավոր համարում։ Եկեք սենց պայմանավորենք, ովքեր որ Աստվածաշնչից դուրս որևէ բան են անում, նրանք են աղանդավոր։ Գարեգին բայի շքախումբ, հերիքա սուտ ուսմունք տարածեք ժողովրդին։ Ամբարիշտ անիրավ չար մարդը ապրում է իր պիղծ ունային կյանքը, մեռնում է, հետո քահանային բերում են աղոթում են, ալելույա, ալելույա երգելով, մեղքերը ներում է, ուղարկում է դրախտ։ Եղավ, դրախտի նկարը սկի չեք տենա տենց, նկարը անգամ չեք տենա, դուք չեք կարա դրախտ մտնեք, պիղծ ունային կյանք ապրելով և մեղքերի թողություն չունենալով, իսկ մեղքերի թողություն ունենալու համար մի բան է պետք, բերանով Հիսուս Քրիստոսին Տեր դավանել և հավատալ, որ Աստված նրան մեռելներից հարություն է տվել, և կփրկվես, և խնդրել, որ քո մեղքերը ների, բայց հիմա ստեղ մի բան կա, ասում է, և մեզ ներին մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, հայրմերի մեջ ասում, ինչպես մենք կներենք, եթե դու չներես, քեզ էլ չի ներվելու, հիմա այսօր Նիկոլը և այդտեղ շատերը ամբողջ ազգին բաժանել են մի քանի մասի, ատելություն, թշնամություն, իրար չներել, ողակալություն, հայհոյանքներ, դուք չեք ներվի այտենց, մինչև իրար չներեք, չեք ներվելու, երկինք չեք մտնելու, երկինքը փագ է ձեր առաջ, իզուր է ձեր այդ մեռնելուց հետո բերում են քահանային աղոթում են, Տեր սրա մեղքերը ների, ինքը իր ապրած ժամանակ ինքը պետք է ընդուներ, ինքը պետք է մեղքի թողություն խնդրեր ու ստանար, նոր մեռներ, ինքը եթե անգամ մեկի դեմ էլ եթե բան ուներ, եթե մեկն էլ կար, որ չեր ներել, երկինքը իր առաջ փագ է, որովհետև Աստծո խոսքը երբեք չի փոխվում, Աստված իր համար սահման է դրել, իր խոսքը իր սահմանն է, եթե դու չներեցիր, քեզ չի ներվելու, եթե քեզ չներվեց, երկինք չես մտնելու, ինչքան էլ ուզում ես Աստծո ծառա եղածելի։ Եվ այդպես մի հատ պատմություն էլ կա, պաստոր Դանիելը Աֆրիկայից։ Այդ օրը առավոտը, որ հելնում է, որ տնից դուրս պետք է գա, կնոջ հետ վիճվում է, չներած, կնոջից խռոված, չներած դուրս է գալի տնից եւ ավարիա է ունենում ու մեռնում է։ Կինը գիտի, որ ախր իմ մարդը պաստոր էր, ինքը իրավունք չուներ, չներած տնից դուրս գար, հիմա ինքը չներած մեռել է։ Ասմա Տեր, համաձայն չեմ, իմ մարդուն հետ պտի տաս։ 3 օրվա մեռել։ YouTube-ում այդ մարդուն հիմա համարում են մեռած, ոնց են համարում, մեռած մարդ, որ քայլում է, ինչ որ այտենց բան են համարում։
Ինքը հələ կենթանի է, ինքը պատմում է, դա դոկումենտացիա արած, որ ինքը մահացել է, իրեն անգամ երակների մեջ քիմիան, որ սրսկում են, որ 3 օր պահում են մորգում։ Ասում է, երբ որ զարթնա, ասում է, քանի շաբաթ վրիցս այդ քիմիայի հոտն էր գալի։ Երբ որ ասում է մահացա, հրեշտակը ասում է ինձ տարավ երկինք, իմ տունը երկնքում ցույց տվեց, ասեց, էսի քո տունն էր մինչև այսօր։ Հիմա ասում արի գնացինք։ Եվ ասում է ինձ տարավ դժոխք եւ թողեց դժոխքում, ասեց, դու այստեղ պետք է մնաս հավիտյանս հավիտենից, ասեց։ Դու ինքդ գիտես, որ ինչ ես արել։ Ու ասում է գնաց։ Ես ասում եմ կրակի բոցերի մեջ վառվում էի, ասում է, վառվում ու անհույս։ Բայց իր կինը այնտեղ երկրի վրա ասում է, չէ, ասում է, Տեր, ես համաձայն չեմ, իմ մարդուն հետ պետք է տաս, որովհետև հնարավոր չի։ Իմ մարդը չի փրկվել։ Պետք է հետ տաս իմ մարդուն, ես համաձայն չեմ։ 3 օր այդ մարդը դժոխքում, տառապում, վառվում է։ Բոնկին եկած է լինում Աֆրիկա, մի հատ եկեղեցու բացում պետք է անեն։ Կինը խնդրում է, ասում է, իմ մարդու դիակը վերցրեք, տարեք, ասում է, բոնկի պաշտամունքին։ Ուզում են մտցնեն պաշտամունքի, չեն թողում, ասում են կարող է տերորիստ լինեք, դագաղի մեջ բոմբ դրած լինի, իջացնում են պատվալ։ Բոնկին վերևը աղոտ քանում, իրանք ներքևում են աղոտ քանում։ Ու այդ մարդը հարություն է առնում։ Ու պատմում է, գալիս է պատմում է, թե ոնց գնաց երկինք, հետո ոնց գնաց դժոխք։ Հասկացեք, դժոխքը ահավոր վայր է այնտեղ։ Քոչարյան, դու 2 տարի նստեցիր, բայց դուրս եկար։ Հույս ուներ, որ դուրս պետք է գայր։ Սամահները նստում են, հույս չունեն, որ դուրս պետք է գան մի օր, բայց նստած են, հələ օդ են շնչում, բայց դժոխքից պրծում չկա։ Դժոխքից պրծում չկա, չեք պրծնելու։ Եվ եթե ուզում եք այսօր մի փոքր հայրենիք է մնացել, Հայաստան է մնացել, հետ Հայաստանը կառուցվի, դարձի եկեք ապաշխարեք, ներում խնդրեք, իրար ներեք ու սիրեք, միաբանվեք եւ ընտրեք այն ուժին, ով որ բանալին ունի իր ձեռքում։ Այդ բանալին էսա։ Առաջի հանրապետության իրավահաջորդը պետք է հռչակվի։ Եվ դրանով հաղթություն կլինի, եւ հայ ժողովրդի հողերը կվերադարձվի իրան։ Իսկ այդ խոստացել է ազգային ժողովրդական բևեռը։ Մնացած ուժերից էլ կան, որ խոստացել են, բայց նրանք փոքրամասնություն են, նրանք ուղղակի ձայներ են փոշիացնում։ Այդ ուժերը պետք է միաբանվեն ազգային ժողովրդական բևեռի շուրջը։ Եվ թերևս 60%-ով ազգային ժողովրդական բևեռը հաղթի եւ մտնի պարլամենտ եւ վարչապետը ընտրվի Վահե Գասպարյանը, որին նորից կրկնում եմ, շատ նմանա Նժդեին։ Տեսեք իր դեմքը։ Ճիշտ Նժդենա, որ այնտեղ կանգնած է։ Համախմբվեք իր կողքը։ Խնդրում եմ ժողովուրդ, մի խոսքով շատ երկարացրեցի, բայց շատ կարևոր է։ Եվ այդ հովիվները, ովքեր որ Հայաստանում ուժ ունեն, իրանց հետևից ժողովուրդ է գնում, ձեր ժողովրդին մոբիլիզացրեք եւ այս հարցը լուծեք։ Ես ձեզ ուղղակի Հիսուս Քրիստոսի անունով եմ խնդրում, իմ եղբայրներ, հավաքեք այդ ժողովրդին, այդ հավատացյալներին, խնդրեք, որպեսզի գնան եւ մի ասեք մենք քաղաքականությունով չենք զբաղվում։ Եթե չզբաղվեք, մեղք գործած կլինեք եւ այդ երկրի, այդ ժողովրդի արյունը, որ պիտի թափվի ապագայում, ձեր մեղքի պատճառով, եթե չընտրեք այդ ուժին, կթափվի եւ Աստված ձեզանից է պահանջելու։ Որովհետև այսօր ազգային ժողովրդական բևեռն է, որ ուզում է Ամերիկայի եւ Եվրոպայի հետ դաշնակցություն հայտարարի։ Ռուսաստանը ինչու չի ուզում, որ այդ դաշնակցությունը լինի, որովհետև գիտի, որ այդ դաշնակցությունով Հայաստանը հզորանալու է։ Եվ ինքը կորցնելու է իր թուրք եղբորը։ Ես էլի եմ ասում, ռուսները ուղղակի չի ասի ռուսները, ուղղակի Կրեմլը, դրանք սպիտակ թուրքերն են։ Ես շատ լավ ռուսների ճանաչում եմ, շատ լավ բարի անձնավորություն, բարի լավ մարդիկ են, հայասեր, անցած անգամ ասացի ռուսները սպիտակ թուրքեր են, չէ, ռուսները չէ։ Ռուս են քաղաքագետները, են պարազիտները, որ այսքան ժամանակ հայի արյունն են խմել եւ մեր երկիրը թալանել են։ Դրանք սպիտակ թուրքերն են։ Եվ այդտեղի ժողովուրդն էլ ովքեր որ այսօր պետքա գնաք ընտրեք Նիկոլին, ես ձեզ ասում եմ, դուք այն բռնաբարված
կանանց սերունդից եք, ովքեր որ թուրքերը տարե բռնաբարել էին եւ հետ էին ուղարկել եւ այդ երեխեքը ծնվան ու եկան հայ ժողովրդի արյունը պղտորեցին։ Դուք Նիկոլ ընտրողներ, անձամբ ձեզ եմ ասում, Քոչարյանին ընտրողներին չէ, Նիկոլ ընտրողներ, որովհետեւ Նիկոլը այսօր ծախում է, հողերը արդեն ծախել է։ Զինաթափանում մեր զինվորներին դիրքերից իջացնում է եւ հողերը տալիս է։ Ու դուք այսքանից հետո պետք է իրան ընտրեք։ Ուրեմն դուք թուրք եք, դուք մարդ չեք։ Քոչարյանին ընտրողներն էլ ինչ ասեմ։ Խելքներդ գլուխներդ հավաքեք։ Նույն բանն անելով նույն արդյունքն եք ստանալու։ Ուրիշ բան պետք է անեք։ Իսկ նույն բանն անելով նույն արդյունքը կստանաք ու դա համարվում է ցնորվածություն։ Ուղղակի խղճում եմ, որ ձեր միտքը այդքան փակ է, որ դուք այսօր պետք է նորից նույն բանն անեք։ Հարկավոր է ուրիշ բան անել։ Հարկավոր է այսօր ուրիշ դաշնակից փնտրել, որը արդեն ձեռք է մեկնել, Ամերիկան ձեռք է մեկնել, Ֆրանսիան ձեռք է մեկնել։ Եվ այդ մեծ ուժը ազգային ժողովրդական բևեռը արձագանքել է։ Կանգնեք ազգային ժողովրդական բևեռի շուրջը եւ գնացեք ընտրեք ազգային ժողովրդական բևեռին համար 25։ Շնորհակալություն։